Ողջունում եմ ձեզ իմ ալիքում, ձեզ հետ ինչպես միշտ Մարին է։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս նախշը, որը կարող եք օգտագործել բլուզների, ժակետների, եզրերի համար, ինչպես նաև կարող եք օգտագործել իրեն հենց որպես նախշ, շարֆերի, նաև ժակետների և այլ իրերի համար։ Նախշը բաղկացած է 3 օղակից, գումարած 1 սիմետրիայի համար։ Եվ երկու շարք բարձրությունից։ Առաջին շարքում առաջինը հանում ենք, երկրորդը գործում ենք 1 թարս, 2-ը միասին գործում ենք ուղիղ, ամբողջը չենք հանում, 1 թելը թողնում ենք ձախ շողի վրա և կրկին գործում ենք 1 ուղիղ, 1 թարս, 2-ը միասին գործում ենք, կարող եք այսպես անել, հետո առանձին սա բերել առաջ և այսպես գործել, 1 թարս, կրկին, 2-ը միասին, նաև այսպես կարող եք անել, 1 ուղիղ և 1 թարս, կրկին, 2-ը միասին, կարող ենք հանել այսպես, հետո սա բերել առաջ և գործել, 1 թարս և վերջին ինչպես միշտ թարս, և երկրորդ շարքը ամբողջությամբ գործում ենք թարս, այս ուղիղները, որոնք որ ուղիղ են երևում, դրանք գործում եք ետևի թելից։ Ահա և վերջ մեր նախշը, եվս 1 շարք է գործեմ, առաջինը թարս, 2-ը, գործում ենք միասին, առաջինը հանում ենք և կրկին ուղիղ, 1 թարս, և կրկին 2-ը միասին, հետո սա հանում ենք և գործում։ Բավականին հեշտ է և արագ է բարձրանում։ Եվ որոշ գործվածքների մեջ շատ գեղեցիկ կլինի։ Նաև թևերի եզրերը կամ բլուզի եզրերը։ Այսպես որ սկսեք, ահա և թարս երեսը գործում ենք ինչպես միշտ թարս, ամբողջը թարս, մեր նախշը հեշտ և արագ, ինչքան բարձրանաք շատ, այնքան ավելի շատ կերևա։ Այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում, պակամ։